Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, առաջիկա մեկ ժամվա ընթացքում պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Խնդրեմ։ Երբ, պարոն Փաշինյան, երբ Արցախի եկեղեցիների քանդման մասին էիք խոսում, ինչու՞ չեք դատապարտում հարցին, դուք ասացիք, որ ձեզ հետաքրքրում են Հայաստանի տարածքի, հա, Հայաստանի տարածքում տեղի ունեցող իրադարձությունները, եւ մենք տեսանք, որ նախորդ ասուլիսում ձեզ նաեւ հարց հնչեց Հայաստանի տարածքում Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին, եւ դուք դարձյալ նույնանման պատասխան տվեցիք, որ չեք պատրաստվում այդ հարցը բարձրացնել, եւ նաեւ ասացիք, որ խնդիրն ունի երկու մաս, երկու կողմ, ինչպես Արցախի եկեղեցիների մասով էիք ասել, այսինքն դարձյալ ինչ է նշան, ինչ է ստացվում։ Հայաստանի տարածքում տեղի ունեցած ռազմական հանցագործությունները նույնպես ձեզ չեն հետաքրքրում, որովհետև նույնանման պատասխան տվեցիք այդ հանցագործություններին, իսկ մենք գիտենք, որ Հայաստանի տարածքում նաև զինծառայողներին խոշտանգել ու սպանել էին։ Դուք ասացիք, մի խոսքով հարցը չեք բարձրացնի միջազգային ատյաններում, եւ ես ուզում եմ հարցնել, ինչու Արցախի եկեղեցիների հարցը չեք պատրաստվում բարձրաձայնել։ Դուք ասում եք, որ հայ առաքելական եկեղեցու հետևորդ եք, քրիստոնյա եք, ի վերջո դուք հայ ժողովրդի պաշտոնական ներկայացուցիչն եք։ Ի պաշտոն է աշխարհի ցանկացած վայրում քանդվող հայկական հուշարձանի, պատմամշակութային հուշարձանի հարցը պետք է դուք բարձրաձայնեք հենց։ Եթե դուք ասում եք, որ չեք բարձրաձայնում, սա ինչ է նշանակում։ Աջակցություն Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, որովհետև հայկական մշակույթի ցեղասպանությունը հիմա տեղի ունենում, չգիտեմ, ինչ է սա, ինչպես կմեկնաբանեք սա, եւ դուք նաեւ ասում եք, որ խնդիրն ունի երկու մաս։ Սրան էլ եմ ուզում էլի մի քիչ անդրադառնաք։ Այդ երբ են հայերը մշակութային ցեղասպանություն արել ինչ որ ազգի, ինչ որ պետության տարածքում կամ ինչ որ ազգին պատկանող մշակութային ժառանգություն ոչնչացրել այնպես, ինչպես ադրբեջանցիները Նախիջևանում եւ Արցախում են իրականացրել հայկական պատմամշակութային հուշարձանների ցեղասպանություն։ Ինչ օրինակ ելնելով եք դուք այդպես ասում, որովհետեւ օրինակ այս օրերին մասնագետները, նաեւ արցախցիները փաստում են, որ անգամ մսկիթ են վերակառուցել, հա, Արցախում ադրբեջանական, եւ այդպիսի ջարդ երբեք տեղի չի ունեցել հայեր։ Ո՞րն է ձեր նպատակը՝ հավասարության նշան դնել հայերի ադրբեջանցիների, որպեսզի վաղը այս հարցեր են, բոլորը հարցեր են, իմ ուզում հասկանալ նպատակը ո՞րն է, վաղը մեր դեմ օգտագործեն միջազգային ատյաններում ձեր այս հայտարարությունները, Ադրբեջանը իր չեղած հանցագործություն, իր հանցագործությունները բարդում է մեր վրա, դուք մեր չեղած հանցագործությունները ձևակերպեցի, ինչու եք, ո՞րն է ձեր նպատակը։ Ուզում եմ համոզվել, որ ավարտեցիք հարցը, որպեսզի ես պատասխանեմ։ Արծվաշենը Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք է։ Ուզում եմ հիշեցնել, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, եւ ես ասել եմ նաեւ Խորհրդային Միության Ալմաթայի հռչակագրի հիման վրա։ Ես ուզում եմ մենք մոդելավորենք այսպիսի մի իրավիճակ, ասենք այն պահը, երբ որ սահմանազատման արդյունքում Արծվաշենը վերադառնում է Հայաստանի Հանրապետության վերահսկողության ներքո, եւ մենք գնում ենք տեսնում, որ այնտեղ կառուցվել է մեծ մսկիթ, ասենք 2016 թվականին։ Մեր ռեակցիան ինչ պետք է մենք անենք։ Եւ օրինակ այդ մսկիթի տարածքի հետ կապված, օրինակ, Հայաստանի քաղաքացիներ կան, ովքեր բերում են իրենց սեփականության վկայականները, ասում են, գիտեք ինձ, այս հողը մերն ա եղել, եւ այլն, եւ այսպես շարունակ, եւ ամենատարբեր հարցեր։ Մենք ինչ պետք է անենք։ Ինչ պետք է անենք մենք։ Այդ թվում կարող է լինել նաև այդպիսի որոշում, որովհետև երբ որ ասում ենք պատմամշակութային հուշարձան, մենք պետք է հասկանանք, պատմամշակութային հուշարձանը ինքը որոշակի կրիտերիաներով եւ կատեգորիաներով անցնող հուշարձան է։ Եւ էլի ուզում եմ ասել, որ եկեք չմոռանանք, որ կոնկրետ Արծվաշենի օրինակն եմ բերում, որովհետև կարող է պարզվել այդ պահին, որ ամբողջ Արծվաշենի տարածքում պատմամշակութային հուշարձաններ են, այսինքն մենք ինչ ենք անելու։ Ձեր նշած պատմամշակութային հուշարձաններն են։ Ես համաձայն չեմ, որ այդպես է։ Համաձայն չեմ, որ այդպես է, որովհետև այդ թվում մի բանի մասին խոսելիս պետք է ամբողջական խոսել։ Եվ դուք ասում եք, ինչ Հայաստանը այդ երբ է ինչ արել, ես այդ հարցին պատասխանելու ցանկություն չունեմ։ Ես տեսնում եմ, որ Ադրբեջանն էլ նույն կերպ Հայաստանի մասին տարբեր բաներ է ասում։ Եվ ես ասում եմ, մենք պետք է որոշում կայացնենք, ինչ ենք անում, գնում ենք կոնֆլիկտի, ինչ ենք ասում, Հայաստանում խոսում է բազմաթիվ ռազմական հանցագործությունների մասին, Ադրբեջանում էլ է խոսվում։ Այսինքն չի՞ է ձեզ թվում, որ մենակ Հայաստանում լրագրողներ կան, հայրենասեր ընդ որում, որոնք անդադ այդ հարցերը բարձրացնում են։ Այնտեղ էլ են բարձրացվում եւ այնտեղ էլ են նույն հարցերը դրվում։ Եվ հարցը հետեւյալն է, մենք ինչ ենք անում։ Ինչ ենք անում մենք։ Ո՞րն է մեր ռեակցիան։ Մեր ռեակցիան պետք է հիմնվի այն պայմանավորվածությունների վրա, որոնք թղթի վրա արձանագրված եւ հրապարակված են։ Այսինքն, բա հակառակ դեպքում այդ էլ եմ ասում, բոլոր կոնֆլիկտները հայրենասիրական ռիտորիկաների վրա են հիմնված։ Այսինքն հիմա դուք ինձ այնց հարց եք տալիս, որ ես բան անեմ, սկսեմ ասել, ներկայացնել ձեզ, թե Ադրբեջանը ինչի մասին է խոսում։ Ինչ որ արձանագրված պատմամշակութային հուշարձան է, արձանագրված պատմամշակութային հուշարձան է, բայց ես ասում եմ, վաղը մյուս օրը գնացինք տեսանք Արծվաշենում, ենթադրենք կառուցած է ինչ որ մի բան։ Հա, գնանք եկեղեցին, որը թվարկում եք, կառուցվել է 2016 թվականին, օծվել է 2019 թվականին։ Ասենք մենք դա գիտենք այդ փաստի մասին, թե չգիտենք։ Հա։ Հա, ես ասում եմ, կարա լինի տենց իրավիճակ, որ ասենք Արծվաշենում մենք ունենանք նման իրավիճակ։ Այսինքն արծվաշենցիները գնալու են, այդտեղ ապրելու են, ասելու են լավ, ոչինչ, պատմամշակութային հուշարձան է։ Ես մի Ես տեսեք, ես ասացի, եկեք սենց անենք, դուք բոլոր լրագրողներին ա վերաբերվում, հա, ես հարցին պատասխանում եմ այն ժամանակ, երբ որ հարցը ավարտված է։ Հիմա դուք ձեր հարցը ավարտել եք, թե չէ։ Եթե չեք ավարտել, անսահմանափակ, մինչև մի ժամ ժամանակ ունեք, կարող եք ավարտել եք։ Դե խնդրում եմ, երբ որ ավարտված է, էլ նոր հարցի հնարավորություն չկա։ Թե չէ, ես խնդիր չունեմ, կարող եք